Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ձեզ հետ կրկին ազգ եւ եկեղեցի հաղորդաշարն է, ինչպես գիտեք, մեր նպատակն է ծանոթացնել ինչպես մարսելահայությանը, այնպես էլ հայության այն անձնավորությունների, այն անհատականությունների մասին, որոնք մեր կողքին ապրում են Մարսիլիայում։ Բայց շատ անգամ անցնելով իրար կողքի մենք չգիտենք անգամ ինչ է իրենից ներկայացնում այդ անձնավորությունը, ինչի մասնագետն է ինքը, ինչին է տիրապետում, այնպես որ այսօր հուրախություն մեզ, մեր հյուրն է նկարչուհի Էլենա Էքմեկչյանը, բարի գալուստ մեզ մոտ, ինչպես եք տիկին, շատ լավ, մերսի, շատ ուրախ եմ, ուրեմն մի քանի օրեր առաջ Մարսելի մշակույթի տանը ուրախությունը ունեցանք շատերով վայելելու ձեր նկարչական գործերը, որ իրապես յուրահատուկ աշխատանքներ էին եւ շատերի ուշադրությունը գրավեցին։ Այնպես որ նախ կուզեմ, որ դուք ձեր մասին մի քիչ պատմեք, որովհետեւ գիտեմ, որ Հայաստանում ծնված որոշ տարիքից հետո ծնողների հետ վերադարձել եք Ֆրանսա, որովհետև ջարդերից հետո իրենք Ֆրանսայում էին հաստատվել եւ 46 թվականին, 47-ին, այո, երբ որ կոչ եղավ սփյուռքահայությանը վերադառնալ հայրենիք, շատերը թողած Ֆրանսայի ամեն ինչը մտածեցին հայրենիքը ծաղկեցնելու հույսով եւ հավատքով վերադառնան Հայաստան, բայց որոշ ժամանակ անց մի քիչ հուսախաբված վերադարձան նորից Ֆրանսա, որովհետև զգացին, թե Հայաստանում ինչքան դժվար է հանապազորյա հացի խնդիրը կարգադրելը, հատկապես երբ սովետական տարիներին ոչ լավ աչքով էին նայում Սփյուռքից եկած հայերին։ Այնպես որ դուք որպես այդպիսին ձեր հուշերը ինչ են ձեզ ասում, կարող եք մեզ հետ կիսվել, ինչպես է անցել ձեր մանկությունը, ինչ ապրումներ, զգացումներ եք ունեցել, որովհետև քիչ առաջ շատ հետաքրքիր բան ասեցիք, որ հոգով եւ մտքով շատ եք կապնված Հայաստանի հետ։ En fait, երբ որ մենք եկանք Ֆրանսիա, պապաս բոլենում էր ծնվել, իհարկե, ծնողները տատիկը, պապիկը գնացել էին, donc 47 թվին Հայաստան։ Այո։ Հետո 25 տարի հետո ամեն ինչ արեցին, որ կարողանան ետ գալ նորից Ֆրանսիա։ Երկար բարակ բաներ կա այդ հիշողությունների մեջ, որովհետև շատ տանջվեցին, որ կարողանան հետ գալ, ինչպես վիզայի հարց կար, վիզայի պրոբլեմ կար, բայց վերջապես իրենք եկան 1960 թվականին, 1979-ին էլ մենք եկանք։ Donc շատ դժվար էր սկիզբը բոլոր մարդկանց երեխաների համար մանավանդ իմ համար 16 տարեկան ես չէի նույնիսկ ուզում գայի Հայաստանից Ֆրանսիա, որովհետև իմ համար ամենաերջանիկ տարիները եղել են Հայաստանում մինչև 16 տարեկան, իհարկե կարող եմ ասել շատ երջանիկ, ես շատ էի սիրում գծագրություն, դասատները բոլոր ասում են դու պետք է անպայման դեսինատրիս գծագրությամբ զբաղվես, բայց որ եկանք իհարկե Ֆրանսիա, սկզբից լեզվի խնդիրը եղավ, ոչ մի բառ ֆրանսերեն չգիտեի, մանավանդ որ 3 լեզու էի խոսում, բոլոր հայերս այդպես ենք, donc հայերեն, ռուսերեն, անգլերեն, բայց ֆրանսերեն ոչ, մի քանի տարիներ անցավ, գիշերային դպրոց գնալով, իհարկե ֆրանսերենս լավ սովորեցի, դայով հիմա մի քիչ ավելի դժվարանում եմ հայերեն խոսելու, բայց երբեք չեմ մոռանա իմ հայերեն լեզուն, կարդալը, գրելը եւ այլն։ Donc բավական գործեր անելուց հետո ծնողներիս օգնելու, իմ կյանքը շահելու համար, ես վերջապես սկսեցի գեղարվեստական գրքի, ինչպես ասում են, կոմերցիալ լինել, հետո դիրեկտրիս արտիստիկ, donc ես մենակ այդ շրջապատում, այդ մթնոլորտում ինձ լավ զգացի ու
Դրա համար էլ այդքան տարիներ, շատ տարիներ, մի 30 տարի մնացի այդ գործի մեջ։ Դրա կողքին սիապ ունեցա կերամիկայի, հետո շարունակում էի միշտ նկարել կտավների վրա, կերամիկայի գործով, 3 տարի j'étais installée, comment on dit installée, ոնց են ասում installée, տեղավորված էի 3 տարի կերամիկայի գործով զբաղվեցի, որոշ տեղեր էքսպոզիցիոններ արեցի, ներկայացրի իմ գործերը ու էլի շարունակեցի իմ նկարչությունը եւ հասավ ռետրետի ժամանակ, դեռ ռետրետ էլ չէր, թոշակի ժամանակ, ես շուտ գնացի, լրիվ կանգնացրեցի, որտեղ ուզում էի զբաղվել իմ artistական սերով, ոնց էր ասում են, pour mes passions préférées. Et donc, մի քիչ առաջ Վարչապետը Նիկոլն է։ Վարչապետը Նիկոլն է։ C'est marqué là, վարչապետ Նիկոլ, վարչապետ Կոմիտաս։ Ուրեմն Կոմիտաս ջան, մի օր նկարչությունից բացի այդ Պուբելին ոնց է։ Աղբամանների մոտ մի հատ մանեկեն տեսա, որ գցել էին։ Ասի ափսոս չես մանեկենը գցել են։ Մի բան երևի կարելի անել։ Ու այդ մանեկենը վերցրեցի, սկսեցի ակրիլիկով նկարել վրան։ Բժիշկը եկավ իմ տուն մի օր, ասեց, ինչ լավ կլինի մի հատ պորտմանտո անես իմ ամուսնու համար։ Ասի պորտմանտո ես ես արմացա։ Ասում հա, կարաս դու անես։ Մտածեցի ու կարողացա պորտմանտո դարձնել այդ մանեկենը։ Քանի որ ասի այդքան դուր է գալիս բոլորին, ինձ էլ հաճույք է պատճառում, մանավանդ որ ամեն մանեկեն առանձնահատուկ, c'était des pièces uniques en fait. Ça m'a amusé. J'ai continué. Et comme ça plaisait, je vais continuer, je ne sais pas jusqu'à quand, parce que moi, de la céramique, je passe à la peinture, de la peinture, je passe à la sculpture. Maintenant, c'est les mannequins. Je ne sais pas jusqu'à quand, mais tant que j'ai envie, tant que ça m'amuse, je vais continuer. Je pense que l'art, si ça ne nous amuse pas, c'est même pas la peine de continuer. Je pense qu'il ne faut pas penser à l'argent, il ne faut pas penser à vendre. Il faut faire plaisir aux gens qui regardent, les offrir, exposer, faire plaisir aux gens et se faire plaisir en premier. Parce que dès que ça me fait plus plaisir quelque chose, j'arrête et je passe à autre chose. Voilà, c'est difficile de parler de soi, mais c'est en gros ça. Et merci de m'avoir invité parce que je ne m'attendais pas du tout. J'étais dans mon coin, j'exposais pas. Et puis Léon Vartagnan m'a proposé d'exposer avec lui. D'ailleurs, en parlant de Léon Vartagnan, il viendra aussi ici, sûrement. J'aime beaucoup ce qu'il fait. C'est un grand peintre. Moi, j'adore ce qu'il fait. Je vous conseille, franchement, d'aller à la Maison de la Culture Arménienne, qui est au 12-14 rue Saint-Basile, dans le 1er arrondissement de Marseille. En ce moment, il expose jusqu'au 30 juin. Et moi avec. Հրաշալի։ Հելեն ջան, ինչպես պատահեց, որ սկսեցիր նկարչությամբ լրջորեն զբաղվել։ Որովհետև նայում եմ այս աշխատանքներին, որ այս ամսաթերթում կա, որը մենք անպայման նկարները կտեղադրենք նաև մեր հաղորդման մեջ, բավականին հետաքրքիր գործեր ունես, օրինակ ես կանացի սկուլպտուրը, որ տեսամ, մտածեցի երևի գիտես Քրիստոսից առաջ մայրության աստվածությունը միշտ այդպես փարթամ, այնպես հայկական կառուցվածքով կնոջ կերպար եղել եւ նույն ձևով դու քանդակել ես այդ կնոջ կերպարը, շատ հետաքրքիր է։ Երբվանից սկսեց քեզ մոտ առաջանալ այս գաղափարը։ Նկարել, որովհետև նայում եմ նկարներից գույները շատ հետաքրքիր են, գունային լուծումները շատ հետաքրքիր են։ Դե այն ինչ որ տեսնում եմ, այն ինչ որ ցուցահանդեսին էի տեսել, շատ բավականին հետաքրքիր լուծումներ է տալիս։ Ինչպես եղավ, որ առանց
ուրեմն հիմք ունենալու դեռ մանկությունից նկարչական, հանկարծ քեզ մոտ բացահայտվեց տաղանդը նկարելու։ Տաղանդ, ես ինձ տաղանդավոր չեմ համարում, այս կերամիկայի գործերը, որ տեսնում եք, չէ՞։ Այո։ Ես շատ եմ սիրում նկարել, փոքրուց, նույնիսկ Հայաստանում ինչքան ձեռքս մատիտ գույներ ու լիներ նկարում էի, միշտ։ Սկզբից իհարկե շատ կլասիկ, ֆիգուրատիվ, հետո երբ որ բոզար գնացի, էլի ֆիգուրատիվ բաներ էին իհարկե անել տալիս մեզ սկզբում, բայց հետո ես անցա ուրիշ բանի, ոնց եմ ասում, c'est vrai que d'avoir travaillé dans la céramique, travailler sur une surface farineuse après avoir émaillé, bien sûr après il fallait travailler avec les oxydes, mettre dans le four, cuire à 980 degrés, etc. Tout ça, cette facilité que j'avais pour la faïence, je reconnais que ça m'a beaucoup aidé de travailler sur une surface plus facile à travailler sur des mannequins, puisque c'est une surface quand même assez dure. C'est pas une surface farineuse comme la faïence émaillée avec les oxydes, le pinceau où il fallait pas trop mouiller parce que sinon il y aurait des trous si vous voulez dans la faïence et ça pouvait exploser. Donc c'est vrai que pour faire le travail que je fais en ce moment sur le mannequin, ça m'a beaucoup aidé d'avoir fait de la faïence. C'est bien pour ça que vous pouvez aller voir d'ailleurs sur internet. C'est pas pour m'envoyer des fleurs. Je vois aucun artiste peintre qui décore les mannequins comme moi. Il y en a qui décorent bien sûr beaucoup plus beau, avec d'autres couleurs, mais le travail que je fais sur les mannequins, c'est, si vous voulez, c'est grâce à ce que je faisais sur mes faïences. Voilà. C'est vrai que j'aime de moins en moins de peindre du figuratif. Voilà, j'ai beaucoup fait. Mais ce qui est intéressant, je trouve, c'est bien pour ça que j'aime bien les tableaux de Léon Vartanian. Il joue avec les formes molles, formes dures, avec le passage des couleurs. C'est ce qui m'intéresse en fait. Et c'est ce que je fais en fait sur mes mannequins. Երբ որ նկարում ես, ինչպես են գաղափարները ծնվում քո մեջ։ Նկարելուց առաջ պետք է ինչ-որտեղ իմանաս ինչ ես ուզում նկարել։ En fait, գաղափարներ կան ճիշտ գիտեմ որ մասը պիտի ավելի շատ que ça soit plus rempli et de quel côté je vais laisser respirer l'œuvre. Donc ça, je le sais d'avance. Mais ce que je vais faire dessus, aucune idée. C'est ma main qui va aller, qui va revenir, mais je sais quand même quelle partie sera libre, quelle partie sera plus chargée. Ça, je sais d'avance. Mais ce que je vais faire dessus, aucune idée. D'ailleurs, c'est ce qui me plaît. Parce que moi-même, des fois, je suis surprise. C'est ce qui me plaît. Որ գույներն են, որ քեզ ավելի տրամադրում են կերպարներ ստեղծելու։ Alors, pratiquement toutes les couleurs, surtout les couleurs chaudes, bien sûr. Mais sur les mannequins, j'ai démarré avec des noirs et blancs. Donc, mais bien sûr, après, j'ai des choses en couleur également. Mais ce qui me plaît le plus, c'est de jouer avec des formes. C'est incroyable. J'ai toujours dit forme molle, forme dure, et voilà, ombre et lumière, c'est la même chose. Hein. Quand je dis forme dure, forme molle, forme molle, c'est les arrondis, bien sûr. Forme dure, c'est quand c'est plus pointu, rectangulaire, etc. Et même les artistes, les impressionnistes, l'autre jour, justement, en parlant avec des artistes peintres, me disaient j'adore les impressionnistes. Mais même les impressionnistes, on voit que c'est figuratif, mais si on prend un petit bout de leur tableau ou leur drapé, on voit qu'il y a des formes molles, formes dures. Si vous voulez, si vous découpez, ça fait un tableau. Donc, je fonctionne comme ça. Ընդհանրապես դասական գործեր փորձել ես երբևէ նկարել կլասիկ ոդի մեջ։
Այո։ Պորտրեներ, նատյուրմորտներ եւ այլն։ Այո, շատ։ Սկզբից շատ տարիներով։ Հենց Բոզաղում, ասենք թե դասատուն դնում էր մի վազ, հետևը dնում էր վարակույր, առջևը երևի մի սուրճիաման կամ ակնոց կամ մի բան. Il fallait peindre à notre façon à nous, faire une mise en page, pas exactement pareil. Et toujours en tenant compte de ces formes-là, justement, même dans du figuratif, jouer avec des formes. Նայում եմ քո նկարներից շատ յուրահատուկ բաներ կան, գիտես, օրինակ այս նկարը, որ բերդ է նկարված, C'est les beaux de Provence de nuit. Ահա, օրինակ գույների այդ լուծումը, ուրեմն երևույթների բացահայտումը շատ հետաքրքիր գունային բաներ կան, լույս եւ սև Il y a այլ des բաներ։ personnages dans les Իսկ ombres. այս նկարը մենք կդնենք անպայման, որպեսզի մարդիկ կարողանան տեսնել, թե ինչի մասին է խոսքը։ Իսկ մյուս այս հատվածների մեջ, 4 նկարների մեջ մի քիչ ավելի абստրակտ ինչ-որ բաներ ունես, ոճդ ունես յուրահատուկ, այնպես որ երբ սկսեցիր նկարելուց փորձել ինքդ քեզ բացահայտես։ C'est comme il dit le journaliste sur cette revue. En fait, c'est l'intuition. Je commence, j'ai une petite idée et après ça vient. C'est ça que j'aime parce qu'on ne sait pas d'avance comment ça va finir. Et ce que j'aimais en faïence aussi, parce que quand vous décorez vos faïences, une fois que vous avez émaillé, décoré avec le pinceau, etc., les vraies couleurs, ça ressort une fois que c'est cuit. Après 980 degrés, les couleurs ressortent. Par exemple, cette assiette-là, c'est un béret, c'est un décor de 17e siècle. C'est très difficile parce qu'en fait, quand on décore, c'est du rose pâle avec le pinceau. On voit du rose pâle. Et sur une surface farineuse. Et on ne sait pas comment ça va sortir du four. 24 heures après, quand de 980 ça descend à 50 degrés, on peut ouvrir le four. Là, c'est un vrai accouchement en fait. C'est marrant parce que dans tout, j'aime bien les surprises. Et là, c'était l'accouchement. Quand j'ouvrais mon four, je voyais si c'était réussi ou pas. C'est cette passion qui me plaît. Voilà, il faut que ça me surprenne, il faut du suspense. Sinon, c'est pour ça que je m'éloigne trop maintenant du figuratif. Հելեն, որպես նկարչուհի, երբևէ առիթ ունեցել ես նաև հայկական հայ նկարիչների գործին ծանոթանալու, նրանց ոճին ծանոթանալու, եթե առիթ ունեցել ես, արդյոք այդ նկարիչներից որևէ մեկը քո վրա ազդեցություն թողել է կամ ոչ։ Ազդեցություն իհարկե զգացում, ազդեցություն կարող է, բայց զգացմունք որպես գեղարվեստական հրաշալի նկարիչներ մի մասը շատերը կան, բայց հիմա միանգամից հարցնվեցիք, ասեիք կպատրաստեի գոնե։ Նո, գիտես ամբողջ խնդիրը որտեղ է, երբ որ նկարում ես ինքդ, որոշ նկարիչների գործեր ավելի քեզ տպավորում են։ Սարյանի իհարկե, բայց Մինասի գործերը լրիվ հակառակն են Սարյանի համեմատած, բայց շատ եմ սիրում իր այդ համարձակ գույները, կարմիր, կապույտ, կանաչ, սև, souligné et tout. J'adore ça. On ne peut pas dire que je fais ça, mais c'est pas parce que je fais pas que je n'aime pas. Իսկ եղել է այնպես, որ նկարես ֆրանսական նկարիչների ազդեցությունը եւ հայկական հայ նկարիչների ազդեցությունը միաձուլելով նոր մի կերպար, նոր մի ոճ փորձես ստեղծել, որը լինի քոնը։ Չեմ կարծում, որ ես ուզում եմ անպայման նմանվեմ մեկին, որտեղ ես ինձ շատ փոքր եմ զգում, գաղափար ունեմ նկարչությունից,
որտեվ այդ գեղարվեստական գրքերի մեջ, որ աշխատում էի, շատ նկարիչների, քանդակագործների հետ կապ եմ ունեցել 30 տարի, իրանց տուն եմ այցելել, տեսել եմ ինչ հրաշքներ են անում։ Ես ինձ այնքան փոքր եմ զգում, որ չեմ կարող ասեմ, որ միայն հիացած եմ եղել, բայց երբեք ես չեմ կարող ասել, որ իրանց հետ ինձ համեմատել, երբեք։ Ես ինչ-որ ինձ հաճույք է պատճառում, այն եմ անում, չեմ ուզում նմանվեմ ոչ մեկին։ Հասկանալի է։ Ինչու եմ սա ասում։ Որովհետև ինչ ուզում է լինել, երբ որ դու փորձում ես քո նկարչությունը, որ դու ես ստեղծում անել, այդ ընթացքում նաև ցանկություն է առաջանում քո դիմագիծը ցույց տալու, քեզ ցույց տալու, վերջապես դու ես այդ բոլորը ստեղծում։ Բոլոր մայրերներ երեխա են ունենում, բայց քո ունեցած երեխան ուրիշ է լինում նրանցից։ Եվ տարբեր են լինում երեխաները։ Սա է խնդիրը, ուրեմն երբ որ դու նկարում ես, նայում ես ֆրանսացի նկարիչների գործին, հիանում ես, նայում ես հայ նկարիչների գործին, հիանում ես, ու երբ որ այդ գաղափարները կա, ֆրանսական ոչ, հայկական ոչ, արդյոք լինում է այնպես, որ կարողանաս այդ երկու ոճերը համատեղելով հելենյան ոչ ստեղծես։ Փորձում։ Հա? Հրաշալի է դա։ Փորձում։ Բայց առաջ նմանվելու։ Չէ, պետք չի նմանվելու։ Եթե նմանվեցիր, դու դադարում ես դու լինելու։ Եվ դրանք շատ իմ համար շատ մեծ արտիստներ են, ես ինձ այդքան, ես ասում եմ, հաճույքի համար եմ, ինչ որ արել եմ։ Այո, բայց գիտես ամբողջ խնդիրը որտեղ է։ Արդյոք ինչու ես խուսափում, որպեսզի դու էլ լինես դու։ Ես եմ, լավ վատ, ես եմ։ Ինչու այդ ստեղծածը չհասցնել այնպիսի մի վիճակի, որ մարդիկ զգան, սա Հելենի նկարչություն։ Ես կերամիկայում, c'est vrai que mon maître faïencier qui était le grand maître faïencier de Père à Moustier-Sainte-Marie, il m'avait dit pour mes faïences que j'ai un niveau important. Et puis moi, j'avais plus envie de faire de la faïence, j'ai passé à autre chose. Et puis j'aime bien faire ce qui me plaît. C'est vrai qu'en faïence, j'ai un niveau important. De A à Z, je peux faire. Mais il y a tellement de choses à faire. La sculpture, la peinture, maintenant les mannequins. Peut-être après, ça sera autre chose, j'en sais rien. Mais moi, je conseille à tout le monde, enfin, les gens qui aiment l'art, qui fassent ce qui leur plaît. Ցուցահանդեսներ հաճախ ես կազմակերպում։ Ցուցահանդեսներ, երբ որ գեղարվեստական գրքի դիրեկտրիսն էի, կազմակերպում էի ցուցահանդեսներ, կոնկուրով, այդ ցուցահանդեսներին կային donc céramique, céramiste, sculpture, peinture. Il y avait tous ces gens-là qui exposaient, bien sûr. Et je faisais ça 2 fois par an. Là, je voulais faire juste avant le Covid, mais ça ne s'est pas fait. Mais c'est à remettre. Je pense que l'année prochaine, on fera une exposition à Plan de Cuc. Je précise, à Plan de Cuc, dans une grande salle magnifique. Ça sera une exposition internationale. Et je vais faire venir tous mes clients, ex-clients, bien sûr, puisque je ne travaille plus dans les magazines d'art, de Canada, de Chicago, de Grèce, de la Corse. J'ai pas mal de clients en Corse. Et puis de France, bien sûr. En Suisse aussi. Donc ça sera une belle exposition. Je pense que vous leur tiendrez au courant quand la date sera fixée. Ça tombe bien. Je fais ma pub bientôt. Հիմնականում Մարսել եւ շրջակայքում ես կազմակերպում,
թե նաև Փարիզ, Լիոն, տարբեր։ No, այդ շատ երկար բարագործ է, դուք գիտեք ինչ է, էքսպոզիցիոն կազմակերպել։ Մանավանդ ամեն կազմակերպության ժամանակ donc affiche-ներ պիտի լինի, invitation, հատուկ փոքրիկ գիրք, նկարիչների նկարածներից մեկ-երկու հատ պիտի դրվի այդ գրքերի մեջ, իրենց avec le résumé de leur passé. Voilà, donc c'est du travail, donc qu'en France. Շատ ուրախ եմ, ուրեմն պիտի անպայման տեղադրենք նաև նկարներից, որպեսզի մարդիկ տեսնեն, թե ինչ յուրահատուկ եւ հետաքրքիր, օրինակ ես շատ հավանացի այս ոճը, այդ գիտես սևի ու սպիտակի շատ հետաքրքիր համադրում կա, թեթև կապույտի մեջ նաև։ Գիտեք որ սարն է։ Չեմ։ C'est les Baux de Provence. Et les Baux de Provence, écoutez, vous pouvez regarder où vous voulez, personne n'a peint de nuit. Mais ça m'a amusé encore, une Paris que je me suis faite toute seule. J'ai voulu faire les Baux de Provence de nuit et dans les ombres mettre les ombres des gens habillés de l'époque. Donc, nous regardez bien. Voilà, encore une fois, c'est pour m'amuser. Dans les ombres, on voit des personnages. Parce que c'est une roche qui a été vécue le plus longtemps possible par la famille de Grimaldi. Et là, c'est une ruine. Donc, ça m'a amusé de faire de nuit. Et dans les ombres, mettre les personnages avec les habits de l'époque. Encore une fois, tout pour m'amuser, je ne veux pas devenir qui que ce soit. Հելեն, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունս հայտնել, որ չմերժեցիր եւ եկար այս գեղեցիկ ինտերվյուն հարցազրույցը կազմակերպեցինք եւ շատ ուրախ եմ, որ քո մտքերը փոխանցելով նաև մենք կարողացանք քո մտքերի մեջ տեսնել նաև նկարների ձևերը, որովհետև ձևը ստանում է մտքից, նոր է դառնում մարմնավորում կտավի վրա, եւ քո մտքերը մեզ օգնեցին ճանաչելու, թե ով է իրականի մեջ Հելենա Էքմեկչյանը։ Էքել։ Այո, ուրեմն Էքել Էքմեկչյան Հելենը։ Այնպես որ շատ ուրախ եմ եւ քեզ ուժ եւ կարողություն եմ մաղթում, որպեսզի կարողանաս հաճախակի այսպիսի գեղեցիկ ցուցահանդեսներ կազմակերպես եւ մարդիկ երբ գան, ուրեմն իրապես հիանան այդ մանեկենների վրա կատարված նկարչությունը իրապես ինձ շատ հետաքրքրեց, շատ հիացրեց նաև եւ հավատացած եմ, որ հաճախակի նման հաճելի գործերով անակնկալ պիտի մատուցես նրանք, ովքեր գալիս են եւ ծանոթանում են քո արվեստի հետ։ Շատ մերսի։ Սիրելի բարեկամներ, ուրեմն ուրախությամբ ավարտում ենք մեր այսօրվա հարցազրույցը։ Իրապես ինձ համար մեծ ուրախություն է այսօր մեր տիկին Էլեն Էքմեկչյանի հետ միասին այս հարցազրույց ունենալ, ծանոթանալ նրա մտքերին եւ տեսնել ինչպես իրեն ոչ պրոֆեսիոնալ նկարչուհի հայտարարողը, ինչ պրոֆեսիոնալ մակարդակով է մատուցում իր գործերը։ Անշուշտ դուք պիտի անպայման տեսնեք դրանք, պիտի ծանոթանաք եւ կարծում եմ պիտի գնահատեք մեր հարգարժան տիկին Հելեն Էքմեկչյանին։ Jusqu'à 30 juin. Այո։ À la maison de la culture. Ուրեմն այս մինչև երբ է բանը ցուցահանդեսը։ 30-ը։ Մինչև 30-ը հունիսի մշակութային տանը Մարսելի Սեն Բազիլ փողոցի վրա, ուրեմն երկու ցուցահանդես կա, մեկը Հելենինն է առաջին հարկում, մյուսը Լևոն Վարդանյան անունով հայաստանցի նախկին ուրեմն մի արվեստագետի է, որը մասնագիտությամբ մաթեմատիկ է, այնպես որ առիթը պիտի ունենանք
այս մի քանի օրվա ընթացքում իր հետ եւս հարցազրույց ունենալու եւ իրեն եւս ներկայացնելու։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ձեր հետ կրկին Կոմիտաս վարդապետ Հովնանյանն էր իր ազգը եւ եկեղեցի հաղորդաշարով եւ ուրախությունը ունեցանք ներկայացնելու մեր Մարսելի տաղանդաշատ տիկիններից մեկին, որ իրապես գործերը տեսնելուց հետո պիտի զգաք, որ Էլեն Էքմեկչյանը ոչ թե պարզապես կտավի վրա գույներ է սփռում, որ չհասկանա ոչ ոք թե ինչ են դրանք, այլ նկարում է այդ գույները այնպես, որ նրա մեջ անկախ քեզանից զգում ես ապրումները հոգու, ապրումները մտքի, զգացումների հեղեղը։ Աստված պահի մեր բոլոր հայերին եւ Աստծո օրհնություն անպակաս լինի Էլեն ջան վրայից, որտիսի կարողանաս նման գեղեցիկ գործերով հաճույք պատճառես մեզ։ Ամենայն բարիք, ցտեսություն։